Ուրեմն հարգելիս նախ շնորհավորանքի համար շնորհակալ եմ, բայց մենք էլ չենք ուզում, որ լինի այս տոնը, իմ համար խոսում։ Ուզում եմ, որ լինի, ինքը շատ գեղեցիկ տոն է, բայց արդեն 5 տարի է ինքը ինձ ավելի շատ ցավ է պատճառում այս տոնը ինչի համար։ Երբ որ ես մայրացել եմ, մայրացել եմ այն ժամանակ, երբ որ ես այս տղայիս ճիչն եմ լսել։ Այդ բերկրանքից սիրտս լցվել էր ու հիմի ես արդեն 5 տարի է ման եմ գալիս։ Էլ ես ինձ մայր էլ չեմ կարող համարել, որովհետև յուրաքանչյուր մայր կարող է իր ձագին պահի, անգամ կենդանին։ Ես չկարոցի։ Ձեր որդու հետ կապված տեսանյութեր նույնականացում եղել է, թե ոչ։ Նույնականացում չունենք, տեսանյութ նմանապես չունենք ու փաստերը տանում է դեպի գերություն։ Իսկ այ տղաներ կան, որոնք գերությունից վերադարձել են, փորձել եք հետաքրքրվել, միգուցե որևէ տեղեկություն ունենան ձեր որդու հետ կապված։ Գերությունից որ վերադառնում են, իրանք ասում են մենք չենք տեսել ու ոչ միայն իմ տղային, այ բոլորին։ Ասում են չենք տեսել, չգիտենք, աչքերները կապած ա եղել ու չգիտեմ, միգուցե այդ երեխեքին թույլ չեն տալի ասեն, միգուցե հենց այնտեղից թույլ չեն տալի, միգուցե այստեղից թույլ չեն տալի։ Ես չեմ կարա այդ ինչ որ մի բան ասեմ այդ կողմով, բայց ամեն դեպքում եթե լավ որ գերի չի, ուր ա, ուր ա, 4.5 տարի ա մենք ման ենք գալիս ու այսինքն չունենք ոչ նույնականացում, ոչ ոչի բան կամ քննություն ա վարվում, ինչի այսքան ժամանակ մեկը չասեց, որ հեռու երեխուց ինչ որ մի վատ բան ա եղել։ Եթե դու այդ վատը չես լսում, ծնողին չեն ասում, քննության ընթացքում չեն ասում, երեխեն ինքը չկա, ուրիշ ծնող ինչ մտածի։ Ձեր որդու դեպքը կասեք, երբ է տեղի ունեցել, ինչ հանգամանք։ Ուրեմն հարգելիներս, ես չեմ ուզում առանձնացնեմ իմ որդուն մյուս որդիներից։ Բոլորն էլ հերոսներ են, առյուծ տղաներ են, որ կռվել են։ Դրա համար բերեք չանհատականացնենք, չառանձնացնենք։ 20 թվականի 44 օրյա պատերազմի ժամանակ եղել է Ջաբրայիլում։ Ու շատ երեխեք այսօր Ջաբրայիլ, Հադրութ այդ տարածքներից են, որ կորած են, եթե հետևողական լինեք, կտեսնեք։ Մեծամասնությունը Ջաբրայիլ ու Հադրութից են կորած երեխեք։ Տեղյակ եք, որ ձեր որդին էլ գտնվում է Ջաբրայիլում։ Ոչ, իմ որդին նորակոչիկ էր, ինչպես շատ-շատ ծնողների երեխաներ, որ նորակոչիկ էին, որ այսինքն պիտի իրանք պատերազմի դաշտում չլինեին, ասեմ ավելին։ Իմ տղան Հայաստանի զինվոր ա ելել, Մեղրիի զինվոր ա ելել, որը որ անպատրաստ երեխուն ընդամենը մի քանի օրվա զինվորին տարել ա պատերազմ։ Այսինքն մտածված ծրագիր են ունեցել, որ տանեն այս երեխեքին բնաջնջեն։ Ես այդքանը կարամ ասեմ։ Իշխանություններ դուք տեսել եք այս ընթացքում։ Տեսագրություններ եղել են, որ վկայում են Տեսագրություն չունենք մենք։ Իշխանություններից ինչ ակնկալիք ունեք։ Ոչինչ։ Եթե Հաշվի առնելով, որ միջազգային դատարաններից գանգատներն են հետ կանչում, այսպիսով օրակարգից դուրս մղելով նաև գերիների անհետ կորածների պատանդների հարցը, ինչ ակնկալիք ունեք։ Դե իրանք ասում են մենք հետ ենք վերցնում, բայց դուք անհատական կարաք դիմեք։ Այ Անդրանիկ Քոչարյանի հետ ձեր հանդիպումները ավելի հաճախակի են լինում։ Երկու անգամ ա եղել։ Ինչ է ասում, այլ ինչ պատասխան է տալիս ձեզ ձեր հարցերին։ Գիտեք, իրանց պատասխանը այն կլիներ, եթե այս 4.5 տարվա ընթացքում ինչ որ մի հատ երեխա բացահայտվեր, ինչ որ մի երեխու ճակատագիր բացահայտվեր։ Եթե չի բացահայտվել, նշանակում է չկա արդյունք։ Իսկ իմ համար արդյունք, երբ որ ես իմ երեխուն տեսնեմ, իմ տղայի անհայտությունը բացահայտեմ ու վերջ։ Էդ է։ Իսկ ես ուրիշ արդյունք գալիս չկա։ են, նստում են փակ քննարկումներին, լուռումունջ թողնում, գնում են, որևէ մեկը իր ելույթում ինչ որ մի բան ասում է, խոսում են, Սրբուհի Գալյանն էր օրերս ձեզ հետ հանդիպման, առողջապահության Չեղավ նախարարն էր։ խոսելու ժամանակի մեջ չտեղավորվեցինք, Սրբուհի Գալյանը չխոսաց, իսկ մյուսներն էլ որ խոսեցին, եղան ապացույցներ, որ մենք ասեցինք, որ սխալ եք արել, այսպես այնպես, որոշ բաներ իրանք բոլորը արդարացրեցին, որ վրիպում է։ Մեր կառավարությունում ամեն ինչ վրիպում է։ Իսկ ժամանակացույց վերցրել եք, այդ վրիպումները ե՞րբ են ուղղվելու վերջի վերջո։ Արդեն 4 տարի է անընդհատ այդ վրիպակների մասին են խոսում Դե ձեզ հետ ասում են կշտկենք, բայց թե երբ կշտկեն, կշտկեն արդյոք թե չէ, այդ մենակ երևի իրանց ու վերևի Աստծուն է հայտնի։ Վրիպումը որ կողմից է լինում, կոնկրետ որ կառույցն է անընդհատ այդ վրիպակները բաց թողնում, որ Բոլորը, բոլորը։ Վերից վար։ Վերից վար բոլորը, ինչու ոչ։ Կարծում, չեմ ուզում որ առանձնացնեմ, բոլորն էլ ունեն վրիպումներ։ Մե իմ մոտ կարա ուրիշ տեղ, ուրիշ կառույցից լինի վրիպում, մյուս ծնողի մոտ ուրիշ կառույցից լինի։ Չեք կարծում, որ դուք ծնողներդ ավելի խիստ եւ ավելի հստակ քայլերով պետք է պետությանը, իշխանությանը դիմեք։ Օրինակ խիստ ինչ անենք ախր, էլ ինչ անենք։ Այն խիստ արել ենք, օրերով փողոցում քնել ենք, 3 օրով հրապարակում քնել ենք ձուն ձմեռնոցով, ամառը մնացել ենք կառավարական տան մոտ, մնացել ենք, 2-3 անգամ մնացել ենք, այստեղ մնացել ենք, այսինքն էլ կոշտ ինչ անենք, ինչ որ մեկ երեխային վնասենք։ Այ դուք որ հավաքվում եք այստեղ, ԶԼՄ-ների ներկայացուցիչներից մեծամասնությունը տեղյակ չեն լինում, ինչով է սա պայմանավորված։ Դուք կարծես թե լուռ հավաքվում եք եւ լուռ գնում եք։ Գիտեք, նախ մենք մի քիչ խուսափում էինք մինչև այս 4 տարին, ավելի շատ խուսափում էինք, որ ուրիշ երկրներում էլ են նայում, պետք չի, միգուցե վտանգենք, բայց տեսանք, որ ինքը ոչ մի բան չտվեց։ Հիմա էլ փորձում ենք այսպես։ Ձեզ որ առաջարկում են միջազգային կառույցներին անհատական դիմեք, ռեսուրս, ֆինանս, ինչ որ մի բանով կողքից օգնում են, չէ՞ որ դա պետության հոգածության տակ պետք է լինի։ Չէ, գիտեք ինչ, այս պահին Սիրանուշ Սահակյանն է ինքը ներկայացնում անհատական երեխաներին։ Չէ, մենք ոչ մեկս ոչ մի բան, ասենք Սիրանուշին մենք չենք տվել աշխատավարձ կամ ինչ որ չգիտեմ էլի գումար։ Այդ կողմից չէ։ Ասել են դուք ինքնուրույն, եթե միջազգային գանգատները հետ վերցրեցինք, չէ, նոր ասացիք որ պիտի լինի, կհասկանանք։ Միգուցե այդ գա էլ հələ։ Այդ ինչ ձևով պետք է անհետ կորածի զինվորը, ինչ միջոցներով։ Չի որ մենք պետությունից բան ենք ուզում, մենք պետությունից ոչ մի բան չենք ուզում։ Ինչ էլ որ լինի, մենք ծնողներով մեր միջոցներով կանենք, մեզ ոչ մի բան պետք չի, մենակ մեր երեխեքին վերադարձնեն։ Մենք այն ծնողները չենք, որ ինչ որ բան ենք ուզում իրանցից, չէ։ Չէ, մեզ մենակ մեր երեխեքն են պետք։